Եվրոպան է բերել այս անգրագիտությունը, շորիկում սպորտային կոշիկներ հագնել։ Մի փոքր ոճը փոփոխում է եւ կտրուկ անհամատեղելի կրեմագույն։ Հա իրոք որ ես գարդիրովը շատ հինա ու թափելի է, սաղ քանդված իրարից։ Մեքենայում մեքենայի մեջ նկարահանում եմ իմ տեսանյութը։ Դե ինչ սիրելի հետևորդներ, ողջույն, եկավ իմ խոստացված պահը, պատասխանելու այն մեկնաբանություններին, ինչի մասին նախապես ասված էր իմ անոնսում, կապված հակնելավոճի, հին ու նոր պահարան ունենալու և այս ամենի մասին։ Իսկ նախապես ես ստեղծում եմ այսօրվա իմ ոճը, ներկայացնում, բացատրում և անցնում ենք առաջ։ Այս ոճը իմ ամենաշատ սիրելի ոճն է և ու շատերի համար գրեթե անհասկանալի։ Կրեատիվ, որտեղ անսովոր կտրվածքներ են, ձևվածքներ, ինքս են պատրաստել հագուստը, այն համարձակ է և տարբերվող։ Կրկին, համարձակ ազատ ոճի տաբատ, մի փոքր մոտ սպորտայինին, սև գոտիով արծաթյա մետաղական դետալներով բայկերսկի ոճ։ Կրկին իմ կողմից դետալների ավելացմամբ և ամբողջը սևի և խաքի համադրությամբ։ Բնականաբար պայուսակը սև մոտ սպորտայինին, այսինքն ռյուկզակ, ինչպես ասում ենք։ Կոշիկները կընտրեմ այս երկուսից որևէ մեկը, բնականաբար սև և արծաթյա մետաղական դետալներով կրկին բայկերսկի ոճ։ Սև մի փոքր տղայական ակնոցներ, որը սազում է այս ոճի հետ, սև թևնոց, խաչի նշանի կրմամբ, որը մշտապես ինձ հետ է, արծաթագույն մյուս թևնոցը համապատասխան արծաթագույն դետալների հետ, արծաթագույն ճկույթի մատանի, այն խորհրդանշում է համարձակություն ճկույթի կրմամբ առումով։ Հապա ականջողերը սև փոքրիկ խաչեր օղակներով։ Դե ինչ, հագնվեցինք, ոճս պատրաստ է։ Հաշվի առնելով հագուստիս վրայի մետաղյա դետալները, բոլորը պետք է լինեն արծաթագույն միանման։ Այս ոճս ազատ ոճ է, համարձակ, ամենօրյա, որտեղ կարելի է նաև համատեղել սև գլխարկ կրկին արծաթյա դետալներով, ամբողջական կերպարը լրացնում է։ Ապա սև պայուսակի և ակնոցների արկայությամբ ամբողջովին ստանում եմ իմ սիրելի կերպարը, այսինքն կարելի ասել համարձակ մի փոքր գողական խոսակցականով։ Կոշիկները ընտրեցի իմ ձևավորած բասանոշկաները կրկին արծաթագույն երկաթյա դետալներով։ Այսօրվա իմ ոճը պատրաստ է այս տարբերակով, ինչ ունեցավ բացատրություն, հիմքեր, պարզաբանումներ, սա մասնագիտական բացատրություն է, տերմիններ, դետալներ, ինչի համար, ինչի հետ, ինչպես, ինչ եմ ուզում այսօր ես ցույց տալ իմ տեսակով, հիմքեր, պարը ոնց եմ այսօր ուզում ներկայանալ, այս ամենը դրա համար է։ Իսկ ինչ մնում է այս մեկնաբանությանը, որտեղ խոստացել է, որ հանգամանալից տեղը տեղին մանրամասն, խոսեմ անդրադառնամ սրան, դե իհարկե անդրադառնանք, խոսենք, քանի որ նման տեսակը միակը չէ, կան նման մարդկանցից բազմակի, լավ, հլը տեսնենք ինչ է ասում ես տեղ ինքը։ Կարինե ջան, չնեղանաս, բայց քո զգեստները հնություն են, լավ կանեք մի փոքր թարմացնեք ձեր զգեստապահարանը ու ոճը։ Իրոք էլի, իրոք ճիշտ ասում, իմ զգեստապահարանը շատ հինա փոխելու ժամանակն է, հլը գնանք միասին տեսնենք, իրոք ճիշտ ասում ես մարդը, իմ զգեստապահարանը ահա որ թափելու է, դեմն է դեմ, հլը եկեք գնանք տեսնենք ինչ վիճակում է։ Հա, էրի, դե ճիշտ էր ասում, էլ են խեղջ կնիկը, են մեկնաբանություն գրողը, կնիկեր, աղջիկեր, ով էր, չգիտեմ, լավ էլ հինը, հլը միատ վիճակը նայեք ես գարդիրովի, ջարդած, թապած,
հետերը փոկած, ստեղ կողքը պրովոդով կապած, հավաքած էր կատներով, դռները վրից փախած, ճիշտ էր ասում, էլի կարքին էլ հինա, լրիվ դեն թափելու ապրանք։ Տեսակ, չէ, ինչ ահավոր վիճակում էր գտնվում ինձ գեստապահարանը, դե մարդը ճիշտ էր ասում, էլի մի բան գիտե։ Իսկ իրականում տեսել եք, չէ, ինչ հետարքիր ձևավորմամբ դիզայնի գեղեցիկ ննջասենյակի կահույք իր ամբողջական հայելիով, բոլոր կտորներով գեղեցիկ կահույք ենք պատվիրել տեղադրել, վերջին տեսանյութերում տեսել եք, հետո պատվերին մեջ է նաև հաջորդը, որը հենց իմ ննջասենյակին առանձնահատուկ է լինելու, ինչ տեսքով, ինչ կերպարով, մարդը ճիշտ ասում, փոխենք էլի։ Առավել ևս իմ ննջասենյակի կահույքի դիզայնը հատուկ, առանձնահատուկ պետք է լինի միմիայն ինչ արժակով, իմ ուզած գույներով, իմ նկարագրած դետալներով, որով պետք է պատրաստվի կահույքը, այնուհետև տուն բերելուց հետո իմ սենյակում ինքս պետք է կահույքը կրկին ձևավորեմ, ձևափոխեմ, ինչպես իմ բոլոր հագուստները, կոշիկները, պայուսակները, սպասեք այս մասին առանձնահատուկ հետարքիր բլոգ տեսանյութը կտեսնելու, թե ինչպես եմ ձևավորում կահույքը, այսինքն նույնպես կահույքի դիզայն։ Ինձ մոտ ձևավորումները, ոճավորումները ամեն տեղ են, ամեն վայրում, ամեն ինչում, որպեսզի կյանքը ապրենք գեղեցիկ և հաճելի։ Իսկ հիմա գնանք, անցնենք լուրջ հիմնական թեմային, գնացինք։ Եվ այսպես, սիրելի հետևորդներ ջան, ինչի համար այստեղ մեքենայում, մեքենայի մեջ նկարահանում եմ իմ տեսանյութը, վլոգը զրուցում ենք այստեղից, բազմիցս շատ են ասել նախկին իմ տեսանյութերում, որոնք մեծամասամբ նկարահանված մեքենայում, այնտեղ անգամ հարց էին տվել, դու ինչի համար ես միշտ մեքենայում նկարահանումներ կատարում հարցերին պատասխանելիս, գրել էին, կարող ա տուն չունես, դե հա, էդ էլ չունեմ, ինչ արա տուն չունեմ, այդպես հումորով պատասխանել էի, իսկ հիմնականում այստեղ հարմարավետ է ագուստիկան շատ լավ մեքենայում, ձայնս հստակ լսելի, կարելի ասել այստեղ նաև երգեր կարելի ձայնագրել, ամբողջը փակ ագուստիկա է, ձայնի հստակ արտահայտման համար, լավ, անցնենք հիմնական թեմային, այստեղ էլ սուրճս խմեցի, վերջացրեցի, անցնենք մեր հիմնական զրույցին։ Եվ այսպես, սիրելի հետևորդներ, այն անոնսին, կարճ տեսանյութին, որ անդրադառնալու եմ նմանատիպ մեկնաբանություններին, նախապես տեղադրել էի իմ էջերում, բավականին մեծականակ արձագանք ստացավ, իմ էջին գրանցվողները բավականին շատացան, եւ ես հասկացա, որ շատ մարդկանց հետաքրքիր է լսել այս մասին, այս բացատրությունը։ Իմ էջում քիչ չէ, մշտապես ես շատ եմ անդրադարձել, անդրադառնում եւ դեռևս կանդրադառնամ, հակն է լավ ոչ, ճիշտ հագնելու արվեստ, հագուստի մոդելավորում, դիզայն եւ նմանատիպ այս ուղղությանը, այս մասնագիտություններին, քանի որ ի սկզբանե ինձ ովքեր գիտեն փոքրուց մանկու դպրոցական տարիքից, այն եղել է իմ տարերքը, իմ հոբին, այն ինձ համար առաջնահերթ է, մանկուց սիրել եմ տարբերվել, հագնվել, ուսումնասիրել այս գիտելիքը, գծագրել, նկարել, հասկանալ հագուստների գաղտնիքները, իմաստը, անվանումը, վերնագիրը, որը ինչ է նշանակում կարճ ասած խորը գիտելիք այս մասնագիտության մասին, եւ այն իմ բոլոր մասնագիտությունների մեջ ինձ համար առաջին տեղ է գրավում։ Ես հպարտանում եմ այս մասնագիտությամբ, այս գիտելիքներով եւ ի սկզբանե իմ ուսումնական հաստատությունը, որը ես հիմք եմ դրել, գրեթե 26 տարի առաջ կոչվել է հենց այդպես, Կարինե նորաձևության և դիզայնի ուսումնական կենտրոն, թեև այնտեղ շատ տարբեր բազմաբնույթ մասնագիտություններ կային։ Իսկ հիմա անցնեմ բուն թեմային, իսկ մինչ բուն թեման ասելը կրկին շեշտում եմ, գրեթե շատ իմ տեսանյութերում այս նախադասությունը բառակապակցությունը միշտ ասել եմ և մշտապես կասեմ, միակ համացանցային հարթակն է YouTube-յան ալիքը, որը ինձ համար բավականին լուրջ հարթակ է, այն չեմ համեմատում Facebook, TikTok, Instagram նմանատիպ ինչ-որ ադնակլասնիկա, որը դեռևս կա մինչ հիմա, ինչի համար շեշտեցի այդ էջերի հետ, քանի որ այստեղ թույլ չեմ տալիս որևէ սխալ մեկնաբանություն, մշտապես շեշտել եմ, միակ տեղն է, որից կարողանում եմ զսպել, սխալ մեկնաբանություններին չպատասխանել, անմիջապես հեռացնել իմ տեսանյութերի տակից։ Նորից շեշտում եմ նախապես, ով ինչ ասելու բան ունի, վիճելու, քննարկելու, առավել ևս այն կեղծ փակ էջերը, որոնք չգիտեն, թե ինչպես պատտվեն մոտ գան, վարվեն, այրվեն, ինչպես ասում եք, ինչ իրենց գոյությունը, ուրեմն եկեք ուրիշ հարթակ, այնտեղի ինչ պետք է ասենք, ասեմ, նաև գործնականում ես իմ հարցերը լուծեմ ձեզ հետ, քանի որ ես շատ խիստ պատժող եմ նաև, ովքեր որ գիտեն իմ մասին, եթե իհարկե սխալ տեղ է խոսեն կամ իմ անձին փորձել կպնել, իսկ այս հարթակում կրկին շեշտում եմ, որևէ սխալ մեկնաբանություն, սխալ բառապաշար, տգետ և վիրավորական խոսք այն անմիջապես հեռացվում է, այստեղ միակ տեղն է, որտեղ չեմ պատասխանում, քանի որ կլինի նույն է ձեր ասած բազար, վագզալ, շուկա վիճակը, հա, այն ինչպես Facebook-ներում է, այլ տեղերում է, բաթ խոսքեր, մեկը գրում է, ես որ պատասխանեմ, մյուսն է պատասխանելու, իրան գրեն, ես այստեղ շատ կոպիտ եմ ես պատասխանելու, և կլինի իմ YouTube-յան ալիքը այս հարթակը, որը բավականին
լուրջ է կրկին եմ շեշտում ինձ համար այստեղ լուրջ գործեր են լուրջ ծրագրեր կան ընթացքում հետագայում կտեսնեք այստեղ չենք դարձնում ձեր մակարդակին ձեր էության համապատասխան շուկան բազարը ինչպես ասում ենք եւ չի գնում մեկնաբանություններ անմիջապես ես հեռացնում եմ իսկ շատ համարձակ պատասխաններ կարող եմ տալ այսպես կարճ ասած այստեղ բոլոր վատ մեկնաբանությունները փակվում եւ հեռացվում են պատասխանում եմ այս մեկնաբանություններին որը քիչ առաջ ասվեց պահարանը հին է ցույց տվեցի հա պահարանս հին է իսկ իրականում այնտեղ պահեստային գործվածքներ կտորներ հինումին ինչ որ իրեր են դեր հա իմիջալուց հետաքրքիր նա է որ մեծամասամբ կեղծ փակ անհայտ էջեր ոչ համարցակ իրական էությամբ չներկայանալով եթե դուք վախ ունեք վախենում եք ասենք փորձում եք ինչ անեք ինչ որ բան ասեք եւ փախնեք համարցակ տեսակ անգամ ձեր չկա ասեք եւ մնաք քանի որ ես շատ եմ սիրում առողջ քննադատություն գրագետ բանավիճեր խոսել ինչ որ բան են ասում համաձայն չեն ինձ հետ ես ինքս կպատասխանեմ որ ձեր տեսակետը սա ինձ տեսակետը նա մենք կարող ենք խոսել բնականում կեղծեջեն մոտավոր գիտեմ ովքեր են ում որ դու խանգարում ես քո հույթյամ քո ուժեղությամ քո ներկայանալի տեսքով քո կյանքով քո առաջընթացներով տարիները գնում են դու չես ծերանում չես մեծանում շատ ակտիվ ես շատ էներգիայով հա այնտեղ շատ հարցեր են տալիս կարնե ջան քո այս էներգիան որտեղից այսքան որտեղից է գալիս սա առանձին թեմա այդ մասին խոսենք էներգիան ինչ է որտեղից ինչի շատերի մոտ կա չկա անգամ 18-20 տարեկանում շատերի մոտ ընդհանրապես չկա ինչև կյանքի վերջ շատ շուտ են իրենք ծերանում են դրան հակառակ 80 եւ ավելի տարեկան տատիկ պապիկների մեջ կա այնպեսի էներգիաներ որտեղ երիտասարդները կնախանձեն սա առանձին թեմա է այս մասին առանձին կխոսենք Ինչի համար կան ստեղծված են շատ կարևոր մասնագիտություններ, որոնցով կրթություն է անցնում դպրոցներում, կրթական հաստատություններում, որոնցից կարող է լինել մաթեմատիկական ծրագրեր, պատմություն, աշխարհագրություն, առարկաներ, բժշկության ոլորտում, քիմիա, ֆիզիկա, նմանատիպ եւ այլն, բայց ես մշտապես այս խոսքը շատ շուտվանից եմ շեշտել, շատերը լսել եւ ասել են կարներ, ինչքան ճիշտ ես ասում։ Նույնի հակառակ չկա դպրոցներում, ի սկզբանե կրթել, կրթություն, հասկացողություն, կարևոր ծրագիր ճիշտ ներկայանալ ոչ հակուկապ տեսք մարդու արտաքին տեսքը վերլուծեք տեսեք ինչքան ճիշտ եմ ասում ցանկացել եմ դիմել ծրագիր մցնել դպրոցներ կրթական հաստատություններ իսկ ով ասեց որ դա ամենակարևորը չէ իսկ ես կասեի կյանքում դու ինչ մասնագիտության տեր լինես ով լինես ինչ կրթություն ստանաս ինչ երբ որ հասնես քո IC-քարտը քո տեսքը քո ներկայանալի կերպարը առաջին քարտն է մնացած հաջողությունների կամ գործերի ընթացքին լավագույն հաջողությունների հասնելու համար Բնականաբար մարդիկ երբ որ քեզ տեսնում են, դերևս չգիտեն քո ոչ մի անցած ուղի, քո կրթությունը, քո կյանքի մասին ոչինչ, միայն չասեք, որ արտաքին տեսքը կարևոր չէ։ Մարդու աչքը տեսնում է, խոսքը լսում է, արտաքին կերպարը ուրվա գծում է, բնականաբար բոլորը մեծամասամբ մարդուն միևնույն է սկզբում գնահատում են իր արտաքին տեսքով, իր ճիշտ խնամածության դասավորվածությամբ։ Միայն չասեք այն հնադարյան խոսքերը, մարդու տեսքը պարտադիր չէ, կարևորը հոգին լավ լինի։ Մշտապես ամենատահաճ ասույթը, որ միշտ ճղայնացել եմ այս խոսքի վրա, եւ ես դրան հակառակ միշտ շեշտել եմ, մարդու արտաքին տեսքը դուրս է գալիս ներաշխարից։ Նույնի հակառակը, մարդու ներաշխարում եթե կան վատ էներգիաներ, վատ տեսակի մարդ է, կարճ ասած, անպայման դա արտացոլվում է նաև իր արտաքին տեսքին, աչքերին, հայացքին, միմիկաներին, խոսքին, ամենին։ Որպեսի մարդիկ բոլորը իմանան տանից դուրս գալուց առաջ ինչ կերպարով են դուրս գալիս, ուր են գնում, ինչ են անում, ինչի համար։ Հիմա առանձնակի կանդրադառնամ հենց այս մասնագիտական թեմաներին։ Իսկ քանի որ ասելիքս հստակ լինի, բայց հնարավորինս կարճ, որպեսի հասկանալի լինի, քանի որ ուզեմ թե չուզեմ, սա շատ մեծ մասնագիտություն է, ծրագիր է, սա շատ մեծ գիտելիք է։ Մեկ եթերով այս մի քանի րոպեների ընթացքում չեմ կարող ամբողջը տալ ձեզ, սա հստակ մասնագիտություն է, առանձին այս մասին աստիճանաբար կտեղադրեմ ծրագրեր։ Ամենահիմնական հիմքերը՝ գունագիտություն, ոճաբանություն, մարդու բնույթը, տեսակ, խարակտեր, ինչպես խոսակցականով ենք ասում։ Ինչ բնավորության գծեր, ուր է գնում դա, այս ամբողջը մի ամբողջ ծրագիր է, որից առաջանում է տվյալ մարդու արտաքին տեսքը։ Եկեք խոսենք այսպես։ Իմ խոսքով եւ զրույցով չի նշանակ, որ մեծամասնությունը վատ են, սխալ են հագնում, միայն ես եմ ճիշտ, ես եմ իմ կերպարի մեջ, մյուսները վատ են, նա վատ է, նա վատ է, ոչ, այդպես չէ։ Եկեք ճիշտ հասկանանք։ Ոչ մեկին չեն կարող ասել, ստիպել, պարտադրել, որ դու այս կերպարն ես, դուրս արի այս կերպարի մեջ մտի, այստեղից դուրս արի այստեղ, քանի որ նոր շեշտեցի, կան դրա համար պատճառներ։ Երբեմն ես ինքս տեսնում եմ, գրեթե ամենտեղ տրանսպորտում, աշխատավայրում, քաղաքի մեջ, ցանկացած նմանատիպ վայրերում մարդկանց հակ ու կապի խնամքի տարբերակներ, որը ճիշտ է, ինքս
սրտով չէ, ին ոճով չէ։ Անկամ մտքով սկսում եմ նայելով քննադատություններ կատարել, բայց չեմ կարող ասել, տվյալ մարդուն ես կպարտադրեի կամ ասեի, ինչի այդպես չէ, ինչի այնպես չէ։ Ես վերլուծում եմ, որ ես դա չէի կրի, դա չէի անի, քանի որ խորը գիտելիք է, ես գիտեմ ով եմ, ինչ եմ ուզում, իմ խարակտերը, իմ տեսակը։ Եվ վերլուծում ենք, որ իմ տեսակինը չէր կարող գնալ այդ մարդու համար խնամքի հակոկապի տարբերակով, տվյալ մարդու դեպքում չէր կարող ինձ գնալ, դա իրենց գործն է, բայց կան ծայրահեղ սխալներ, որտեղ անհնար է չնկատել, չտեսնել ծայրահեղ անգրագիտությունը։ Սա ընդհանրապես ուշադրության հարց է, այստեղ շատ մեծ կրթություն էլ պետք չէ, որ աստիճանաբար սովորել, լսել, հասկանալ։ Առավել ևս երիտասարդների կողմից թույլ տված ծայրահեղ սխալները, որտեղ ուղղակի անհամատեղելի է։ Կոնկրետ անձին չներկայացնենք, բայց ես ինքս քաղաքում մի քանի տարբերակներ նկարել եմ, որպեսզի հստակ բացատրեմ երիտասարդ աղջիկների կանանց հակնելավոճը, հակու կապը ուղղակի զարմանալու։ Եվ տեսեք ինչ է կատարում համատարած։ Դասական կոստյում բավականին վառ վարդագույն գույներով, որը գրասենյակային, պաշտոնական, հատուկ գործնական հանդիպումներին հարմար ոչ, իհարկե վառ գույնը այստեղ մի փոքր ոճը փոփոխում է, և կտրուկ անհամատեղելի կրեմագույն կամ կարող ենք ասել բեժ բաց ժականակագույն, գրեթե բոլորը նույնն են, սպորտային կոշիկներ։ Սպորտային էլ ասված գոնե լիներ տանկետ կա, ամբողջը ցածր վիճակով, կարելի ասել տապշկաներ, խոսակցականով ինչպես ասում ենք, այն որ փոքր ժամանակ ֆիզկուլտուրայի դասին էինք հագնում։ Պայուսակը բացարձակ կրկին անհամատեղելի թե կոշիկների, թե կոստյումի հետ, ապա մազերի մեջ տեղից բացվածքի մասին էլ չխոսեմ, համատարած ազգի 90%-ի կանանց կողմից։ Ուղղակի անհամատեղելի խառնաշփոթ, և երիտասարդության մեծ մասը հագնվում են այս կերպով։ Հիմա այն մեկնաբանության շրջանակներում, որտեղ ասված էր, «Վայ Կարենե ջան, չնեղանա զգեստապահարանդ հին է» եւ այլը, սկսենք այստեղից։ Հին եւ նոր հասկացողություն զգեստապահարանի։ Հին զգեստապահարան ասույթ է։ Ինչ է նշանակում սա։ Այն անգրագիտությունը, որ տիրում է համատարած հին զգեստապահարան։ Իմ պատկերացմամբ հինը նա է, որ այսպես վերցնես, սարանդոստիկները իրը փաթաթված լինեն, ձգելուց կտորը պատրվի, քանդված թելերը կախված, սա իմ պատկերացում հին է, հին բառը ինձ համար ասոցացվում է, որը մաշված է սենց, ձգում ես ու պոկվում է, թափում ես միկում։ Իսկ այն գաղափարը հին հնավոճ իբր, հին ասելով ինչ նկատի ունեին, հիմա բացատրեմ։ Ով է որոշել հինը և նորը, ով է որոշել նորաձևությունը, ով է որոշել ինչը պետք է հագնեն, ինչը ոչ, իհարկե բացառությամբ ճիշտ համադրությունների։ Դե հիմա ուշադրի լսեք, ես մտածված շատ տեղերում, շատ վայրերում, գնում եմ այնպիսի տեղեր հյուր, որտեղ կան շատ տարիքով մեծ տատիկներ, պապիկներ, անգամ իմ բարեկամ հարազատների շատերի տանից վաղուց ես ընտրել եմ հենց պահարաններից ինձ տան այն հագուստները, որոնք չեն կրում, չեն հագնում, հիմնականում տատիկների պահարաններից, որտեղ կան այնպիսի գործվածքներ, որ ես հիմա մանգամ այն չեմ կարող գտնել, ամբողջը նոր պահպանված, պարզապես գործվածքները չկան և չեմ էլ կարծում, այսուհետև կլինեն երբևիցե այս ժամանակահատվածում։ Համաձայն եք ինձ հետ, չէ՞, դուք շատերը հասկացաք ինչի մասն է խոսքը։ Մեծահասակ տատիկների հին պահարաններից այնպիսի հագուստներ, անգամ ձևվածքներ, այնպիսի գործվածքներ, դետալներ, գոտիներ, պայուսակներ, որտեղ ուղղակի խենթանալ կարելի է այդ ժամանակահատվածի մտածելակերպի և գծագրման առումով, իսկ հիմնականում ինձ հետաքրքրում է գործվածքը, ինչ հինի մասին է խոսքը, այդ տարբերակները իրական ձևավորողի, դիզայների, նկարիչ, մոդելավորողի, ստեղծագործողի համար են, որը հիմք է, լավագույն հումքն է ստանալ նորը, նորագույնը, ամենալավը և տարբերվողը բոլորից։ Իսկ նաև ով է որոշել ինչն է հինը, ինչն է նորը։ Այսինքն գործվածքը, գործվածքի գույները, ուզորները, նախշերը ինչպես է, կարվածքը, այսինքն հին ասելով ինչ ես ուզեցել նկատի ունենալ քո մեկնաբանությունում, տվյալ իմ էջում մեկնաբանող։ Իսկ ո՞րն է քո նորը, այն, որ նախապես շեշտել էի, այդ շորիկները, որ սպորտային կոշիկներով գրեթե 80%-ը Հայաստանում կրում են, այսինքն բոթասներ, ինչպես որ ասում ենք։ Հիմա մի փոքր խոսեմ այս մասին։ Սա ոճերի խառնման, ոճերի չիմացության անգրագիտությունն է։ Իսկ դու գիտեք, որոնք են ոճերը, քանի տեսակի ոճեր կան, հիմնական ոճեր, ոճերի փոփոխումից ստացած նոր ոճեր, որ ոճերն են կարելի համադրել, որը ոչ, ոճերի փոփոխումից ինչ նոր ոճ, նոր անվանումներ կարող է ստանալ, այսի այնպիսի խորը գիտելիքը երևի ձեր ուղեղին հասուել չի, հարգելի այս ոլորտից շատ հեռու զանգված։ Իսկ ինչը որ խոսեցի շորիկներով, սպորտային կոշիկներ, բոթասներ, հագնողների հետ կապված, այո, ես ինքս փորձել եմ 1-2 անգամ հասկանամ, հա, այսպես նայում եմ,
ինքս հայելու մոտ նայելուց ես հասկանում եմ միևնույնն է ինձ խանգարեց ինձ դրտեց մի բան որ կարեն է դու չես սա քոնը չի քո ոճը չի այստեղ սխալ ես դու կատարում իմանալով այս մասնագիտությունը սա գիտեք որտեղից է եկել սա ինչ է այն որ ասում են եվրոպա եվրոպական նորաձևություն ֆրանսիա իտալիա նորաձևությունը մարդկային գաղափարով մտածելակերպով չգիտեմ ով հորինել է որ այնտեղից է գալիս եվրոպան է նորաձևության հիմքը ծայրահեղ անգրագիտություն հենց եվրոպան է բերել այս անգրագիտությունը շորիկով սպորտային կոշիկներ հագնել կարող է առավոտյան քնից արտանան առանց ներքնազգեստ հագնելու որևէ մի ճմրտված դերնաշապիկ մայկա հա ինչպես ասում են sense գցեն իրենց հագնելը անհասկանալի այսպես լեն ու լփոշ sense անկապ ձևածկով կոշիկներով ոթածներով սպորտային կոշիկներով քրշտ քրշտ այսպես քայլելով մինչև խանութ կարևոր պետական վայրեր ուսումնական հաստատություններ ուսանողներ խայտառակ վիճակ որտեղ եվրոպայում չկա ոչ ճաշակ ոչ խնամվել գրեթե 90%-ը շատ քիչ մաս է կազմում այնտեղ խնամված մարդկանց տեսնելը։ Հաստատի կարող են շատերը փաստել, ովքեր ապրում են կամ եղել են տեսել են այնտեղ ինչ է կատարվում։ Եվ այնտեղից եկել է շորիկներով ոթածներ, սպորտային կոշիկներ հագնելը, որ այստեղ համատարած տարածվում է։ Իսկ ինչ է նշանակում սպորտային կոշիկ, սպորտ։ Գնացինք ազատ ոճի, սպորտային ոճ։ Սպորտային ոճը իր մեջ պարունակում է սպորտ ազատ շարժումներ, որտեղ սպորտ պար ազատ շարժումներ, կտրուկ շարժումներ, այսինքն այնտեղ պարունակում է ազատությունը։ Շորիկներ, հիմնականում շորիկներ, մենք շորիկներ ասվածա գեղեցիկ զգեստներ են, որ հիմա մեր նոր խոսակցականով շորիկներ ենք ասում, այսպես իգն էլ ավելացրել ենք, ասենք փուփուշ բան ենք սարքել, հա։ Իրականում զգեստներ, կիպ նստած գրկած զգեստներ, կարճ կամ երկար տարբերություն չկա։ Շորիկը զգեստը կնոջ աղջկա համար գեղեցիկ ուրվագծող հետարքիր զգեստ է, այսինքն այն կլինի մարմնին նստեցված, թե ազատ ձևածկով, այսինքն այսպես լայնափեշ, հա ինչպես ասում ենք, երկուսի դեպքում էլ գեղեցիկ քայլվածքի կազմվածքի համար է։ Այսինքն այնտեղ նաև սահմանափակում է քայլվածքը, որպեսզի քո կազմվածքի գեղեցկությունը երևա, ինչ կապ ունի շարժումները սահմանափակող գեղեցիկ կազմվածքը ընդգծող շորիկը սպորտային ազատ շարժում առաջացնող սպորտային կոշիկների ոթածների հետ։ Վերլուծեք, ոճի մասնագետներ, ոճաբաններ ու հակու կապից հասկացողներ, երկար չեմ խոսում այս մասին, որպեսզի անցնենք առաջ։ Ես պատկերացնում եմ շորիկ, գեղեցիկ, բարձրակրունկ, ոչ շատ բարձր, եթե այդ պահին հարմար չէ, գոնե մի փոքր ցած, ընդհանուր տանկետ կաներ, պլատֆորմներ, ինչ որ որոշակի բարձր կրունկ ունեցող կոշիկներ, որ ամբողջը ընդգծի։ Սպորտային կոշիկներ, ոթածներ, ես պատկերացնում եմ իր հետ կարելի է ազատ տաբատներ, շալվարներ, ինչպես ասում ենք, անդրավարտիկներ, սպորտային համազգեստ, այո, ջինսեր, ջինսը քաղաքային ոճն է, ջինսը հիմնականում ոչ կտրուկ սպորտային է, այն ազատ քաղաքային ոճ է, պրակտիկ ամենօրյա, այո, կարելի է ջինսեր համադրել սպորտային կոշիկների հետ։ Հին ու նոր պահարանը կամ ոճը ո՞րն է, ինչպես ենք դա հասկանում։ Ոչ, այն ստեղծում ես դու ինքդ ամենակարևոր գաղտնի հիմքի վրա, ինչն է մարդու կյանքի նորաձևության գեղեցիկ հակու կապ և տեսք ունենալու կարևոր գաղտնիք հիմքը։ Ինչ խոսեցի մինչ այժմ, մի պահ տալիս ենք ստոպ, անցնում եմ ամենակարևոր թեմային։ Հիշեք, ձեր գեղեցկության, նորաձևության իդեալական տեսք ունենալու համար առաջին կարևոր հիմքն է։ Թողեցինք հագուստները, ամեն զարդերը, բիժուտերիաները, աքսեսուարները մի կողմ, ձեր բնական արտաքին տեսքը։ Եթե չունեք բնական խնամված, պահպանված արտաքին տեսք, գրեք ինչ ուզում եք, ամենաթանկարժեքը, ամենավերջին բրենդ, չգիտեմ, չեմ սիրում այդ բառում բրենդով, որոշե բրենդը, բրենդը ես եմ, ինքս եմ ստեղծում իմ բրենդը, քանի որ ես նախապես որոշում եմ այս կազմվածքի վրա ստանալ, այսինքն եթե իմ կազմվածքը լավը չէ, իմ արտաքին տեսքը, մազերս, մաշկիս խնամքը, մարմնիս կառուցվածքը, ինչ նորաձևության բրենդի ու հագուստների մասին է խոսքը, այսինքն նորաոճը, նոր պահարանը ո՞րն է, մեծ փորիկների, կրծքերի ծնկներին ընկած, կուզ թիկունքով, անհամաչափ կազմվածքով, չկա մեջ անմիջապես հաստ ազդրեր, կամ կոնքերը փոքր մեջքը լայն, չափից շատ գիրացած անհասկանալի իրավիճակ, եւ ձեր նոր դարի նորավոճ պահարանը, ինչպես շեշտել էի, սև, մոխրագույն, սերի, հայերեն ռուսերեն տարբերակով սերին շնակման խոնավ, թաց, այսինքն սերին հիմնական թարգմանվում է որպես թաց իրավիճակի հետ կապված, մոխրագույնը մոխիրի մասին է խոսքը, իսկ մոխիրը դի պեպել ռուսերեն, հասկանալի է, այստեղ նույնիսկ գույներից բացատրության մասներ խոս գնացել, այդ գույների մեջ մերյալ սառը տոնի միշտ մթության եւ մկության մեջ մուգ շականակագույն սերատոներ, սև գերակշռող գրեթե 90%-ի մոտ
ուրախություն հարսանիք տոն, քեֆ ծնունդ կնունք, չգիտեմ ինչ ուրախ առիթ ուզում ալի, սև շորիկներ, սև, չգիտեմ սև ու սև ու սև։ Չգիտեմ ինչպես բացատրեմ, թե ինչքան է այն ինձ վրա ազդում։ Երևի այս տեսանյութը չի բավականացնի, որ անցնենք հիմա գունագիտությանը, գույների բացատրությանը, ինչ է նշանակում գույներ, ինչին շատերը գույներից խուսափում, ոնց կարելի է մարդու կյանքում գույները սահմանափակել, անցնել փակ եւ մռայլ միայն սևին։ Ես հայ ազգի մեջ սա չեմ հասկանում։ Քանի որ այս թեման ուղղակի անսահմանափակ է, փորձեմ ամեկից մի փոքր քիչ-քիչ ասել, անցնենք առաջ, այսպես չեն կարող շատ երկար խոսել, առանձնակի ես անընդհատ կանրադառնամ։ Պարզապես ամենապարզ հասարակը գոնե իմացեք, երեկոյան ոչ սպորտային, ոչ դասական, ոչ ավանգարդ եւ կրեատիվ ոճեր եւ այսպես շարունակ ոճերի խառնումներից հիմնականից մինչև նոր առաջացող ոճեր մարդու տեսակ պահված քարակտերիստիկա, այսինքն իր էությունը։ Մարդը իր էությամբ կապ ունի իր հակու կապի իր արտաքին խնամքի հետ։ Ես բոլոր ոճերից օգտվում եմ։ Հիմնականում մարդիկ կան վերցնում են ոճերի 1-2 ուղղություն, իրենց ամբողջ կյանքում գնում են միայն այդ ոճերի մեջ։ Ոչ, անձամբ ես սիրում եմ բոլոր ոճերը ու չափից շատ են սազում ինձ բոլոր ոճերը։ Մի դեպքում ինձ կարող եք տեսնել մշտապես շատ սպորտային ոճի մեջ, այո, իմ սիրելի ոճն է ազատ սպորտային, ինքը սպորտով զբաղվել եմ, զբաղվում եմ, սիրում եմ ազատ համարձակ կնոջ կերպարը, բայց կարող է դուք տեսնեք կտրուկ անցում երեկոյան ոճին, շատ կանանցի զգեստներ, ճիշտ կրած զարդեր, բիժուտերիաներ, որտեղ ինձ այնպիսի կանանցի է դարձնում, անհամատեղելի զարմանալուն, դասական ոճ, պաշտոնական, կոստյումներ, սպիտակ վերնաշապիկ, փողկապներով շատ սազում է, նորից կտրուկ, կրեատիվ և ավանգարդ ոճեր, այն իրական սիրելի ոճն է դա, այն ինչը որ հիմա կա, ինչը որ այսօր ես կրում եմ, կրեատիվ և ավանգարդ ոճ, առանձին բացատրություն ունի, սրանք մտքի թռիչքներ են, անսովոր, արտասովոր հագնելակերպն է, այսինքն կրեատիվ և համարձակ ոճի մեջ մտնում են բայկերսկի ստիլ, տաշիների, երկաթային որոշակի զանգվածների համադրումներ, կտրվածքներ, ինքս իմ տեսակով համարձակ եմ, չափիճատ համարձակ եմ, ինչ շատերը գիտեն, աքսեսուարներ, բիժուտերիաներ, ինչպես ասում ենք, շատ է խոսվում, քննարկվում, մարդիկ ասում են, այդ ինչա որ կրում են իրենց վրա եւ այլն, ես երբեք չեմ անի, մյուսը չափից շատ չարաշահում է, դա էլ չի կարելի, սա շատ խորը գիտելիք է, այս մասին կրկին առանձին դաս եւ զրույց է լինելու։ Գույներ, վայ, այնքան շատ է ասելիք, ժամանակը չի բավականացնի։ Խոստանում եմ առանձին անցնեն գույների թեմային, կարմիր, կապույտ, կանաչ, դեղին և այլն, սև, մի քիչ եմ սիրում, այնպես չի, որ հրաժարվում եմ, բայց աշխատում եմ խուսափել սև գույնից։ Խոսենք հիմնական գույներ, որոնք են հիմնական գույները, գույների փոփոխումները, գույների համադրումները, որ գույնի հետ ինչ կարելի համադրել, հագուստը կրելիս եւ այլն։ Գունագիտություն ամենակարևոր հիմքերից մեկն է, որ իմանալուց հետո չեք խուսափի եւ անընդհատ չեք ընկղմվի սևի մեջ։ Միայն բացատրեմ ձեզ, սևը ունի, այո, բացասական էներգիա։ Ես կներկայացնեմ այսպես մի քանի տարբերակներ նկարների տեսքով, որտեղ բացատրություն կտամ, այս պահի դրությամբ իմ ոճը որն է, ուր եմ գնում, ինչի համար եմ այդպես հագնվել, ինչ եմ կրում։ Անպայման կխոսենք նաև ձեր մաշկի գույնի, մազերի գույնի, աչքերի գույնի հետ կապված։ Ի վերջո, եկեք առայժմ սահմանափակվենք այսքանով, այն ինչը որ հիմա ես վերջում կասեմ, ուրեմն այսպես։ Ինքներդ ստեղծեք ձեր ոճը ձեր տեսակին համապատասխան, ձեր բնույթին, բնավորության գծերին, կազմվածքին ամենահաշվի առնելով, իհարկե չնայած սա գիտելիք է, այս մասին պետք է իմանաք նոր, բայց երբեք մի վերցրեք կտրուկ այնպիսի սխալներ, որը ընդհանրապես կրթության հետ կապ չունի, աչքի տեսանելի է եւ տրամաբանորեն են, այսինքն ոճերի կտրուկ խառնումներ մի արեք, եղեք ինքնավստահ, ինչ որ անում եք, որոշում եք ինքներդ, մի թողեք որևէ մեկին որոշի ձեր փոխարեն հինը որն է, նորը որն է, ինքներդ եք ստեղծում, ինքներս ենք ստեղծում, եղեք համարձակ, իհարկե գրագետ, չխառնելով համարձակն ու սանձարձակը իրար հետ։ Երբեմն չափից շատ համարձակությունը տանում է սանձարձակության, ու մարդը կարծում է, թե ինքը համարձակ է, բայց իրականում իրոք սանձարձակ է, արդեն տհաճ է դա։ Մի փորձեք նմանվել մյուսներին, նայել շրջապատին, ովքեր ինչեր են կրում, հրած անգրագետ սխալ տարբերակով, բայց քանի որ ասում են, «Էս ինչը մոդա է, մենք էլ ենք կրում»։ Չի կարելի երբեք այդպես, ես եմ որոշում, թե ես ինչ եմ կրում։ Եվ այո, ինձ համար շատ կարևոր է մարդու արտաքին տեսքը։ Ով ինչ ուզում է, թող ասի, չկա նման բան։ Երբեք չասեք եւ դեմ եմ այն ասույթին, որ իբր մարդու արտաքին տեսքը կարևոր չէ, թող ներքինը լավ լինի, այդպես բան չկա։ Արտաքին տեսքը բոլորիս համար կարևոր է, բոլորիս աչքին հաճելի, աչքը շոյող, որտեղ կապ չունի որևէ տարիք, ժամանակահատված։ Կհանդիպենք հաջորդ իմ շատ հետաքրքիր տեսանյութ բլոգներում։